Սուր։ Հա։ Ինչի էսպես եղավ։ Ուրիշ կերպ էլ չէր կրնա եղնի։ Մեր մեղքն է։ Ինչու ես այդպես ասում։ Ինչի համար մենք արժանացանք էս ամենին, հա։ 30 տարի առաջ էս հողերը արյան գնով ետ բերեցինք։ Հա։ Ու ինչ երեցինք։ Գլխի ձեռը մի տուր, պատասխանը լավ գիտես։ Հեչ բան։ Հա, բայց ինչ պետք է անենք, որ չարեցինք։ Ապրում էինք էլի։ Չէ, չէ, դու ասա ինչ պետք է անենք, որ չարեցինք։ Հա։ Պապդ մեռավ, չէ՞։ Ողորմի իրա հոգուն։ Տունը քեզի մնաց։ Առաջի հերթին դու ինչ երեցիր։ Վազեցիր գյուղապետարան, դոկումենտները քեզնով ձևակերպեցիր ու Հա։ Ինչի համար։ Դե սովորույթ էր։ Սովորույթ։ Սովորույթ չէ։ Մենք գիտենք, որ մեկին տուն թողիր, եկուց այդ մեկը տնիցդ չի ելնի։ Ու մի քանի վաղտ հետո դոկումենտները ձևակերպած, թուղթը ձեռին կու գա ու կսե դու անօրինական ես։ Էլ։ Հետո։ Հետո այն որ 30 տարի գլուխներս գովալով ման եկանք։ Բայց այդ ժամանակ թուրքը այդ կռիսը իրա գործը երեց։ Դոկումենտն էլ հանեց ու եկավ ապացուցելու, որ էսիկ իրա տունն է։ Ու մենք անօրինական զավթիչներ ենք։ Անօրինական, անարդար բան ես ասում, Սուրո։ Էստեղ, էս հողի վրա, Սուրո, իմ պապը, պապի պապը էստեղ ծնվել, էստեղ մեծացել, էստեղ են մահացել։ Սուրո, իմ հոր ու մոր գերեզմանը էստեղ է։ Բայց թուրքն էլ քեզի նույն բանը կսե։ Իրանց դպրոցը ուրիշ պատմություն կասնեին։ Գերեզմանն էլ սահման չէ։ Անարդար բան ես ասում։ Իսկ հայը ե՞րբ է արդարություն տեսել։ Ինչ է։ Կով է։ Դա ինչ է քեզի կսեմ։ Տանգ է։ Ինչ է քեզի կսեմ։ Տանգ է։ Տանգը ստեղ ի՞նչ գործ ունի։ Վալլա նախրի հետ ես խառնվել եկի։ 77 ամյակ է։ Էս վերջերս է փայլուն ջարդի։ Մի 5 տարի առաջ։ Պատկերացրես, կը բալա ջան, կը ծոցը նոր կը մտնի մեզ քանի օր է, չէ։ Հանգստներից ես այսպես սավիստոկից էին կլսել։ Կամարջոբաս։ Էս վրացին ուրդից եկավ։ Կամարջոբաս, ջոմարգաբաս։ Քոնը ինչպե՞ս ես, եղբայր։ Լավ ես, լավ ես, լավ ես։ Կարող եմ օգտակար լինել։ Այն էլ ինչպես։ Հա։ Իմը 2 կիլո միս ուզում ես։ Միսը ստեղ ի՞նչ գործ ունի, ախպեր ջան։ Կա, իմի տակը պահած ունիս։ Չէ, ոչ քու տակդ պահած ունի, ոչ էստեղ։ Կարակ էլ չունիս։ Վայ, երևակայության զորտը պատկերացրավ, կարակ էլ չունիմ։ Քոնը ասի, սա ի՞նչ է։ Սա Տիլենոլ, Պանադոլ, Ասպրո, Ասպիրին ուպսա։ Իմը 4 կիլոգրամ մակարոն ուզում ես։ Դոսի գապցեք է, այ ախպեր ջան, ի՞նչ մակարոն։ Քոնը մակարոն չունի։ Չէ, մակարոն չունի։ Կարտոշկա էլ չունի։ Դու ապուշ չես։ Իմը բոլորովին։ Պարսկական յուղտու, վիտա։ Չուկչա ես։ Հի, հա, չուկչա է։ Հա։ Քոնը ուշ հասկանում է, շուտ ցղանանում է։ Դու այդ չուկոտ կա, դու որին տեղս եղես ինչ կենես։ Իմ առևտուր կանի։ Առևտուր կենես։ Հա։ Դու արիմ տեղս կանգնի ու առևտուր երա։ Շուկա։ Ունես։ Չէ։ Վարն էլ չունեին։ Հա, չունին։ Ստեղ էլ հագուստի բաժին է։ Յանի շորի։ Յանի չէ, շորի բաժին է։ Շորի բաժին է։ Շուշեք։ Չունինք, դուրի չունինք, չունինք։ Գալստուկ։ Ինչ գալստուկ։ Գալստուկ կուզեմ։ Գալստուկ կուզես։ Արի հայդիկ ջան։ Արի։ Արի մենակ դու էր մնաց գալստուկ կապով։ Արի, արի, սաղդ գալստուկ կապի որ այսօր ընկանք։ Արի, արի հայդիկ ջան։ Արի տա կապ։ Արի։ Արի հայդիկ ջան, այդտեղ կանգնի լե։ Հələ կանգնի, լսպես երա, պոյեսկան լավ է։ Հայրիկ ջան, չերկան երկար է քեզի։ Հայրիկ ջան, սիպտակ լավ է քեզի։ Քիչ չմրտած է, բայց ոչ չէ, սիպտակը քեզի չի հետա։ Էս գույնը, էս գույնը, այ, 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 սառոշի չէ, քեզի կարմիր է, դու կարմրական ես։ Դե կանգնի։ Կարմիր գույնը լավ է, հայրիկ, կարմիր է։ Գույնը ինչ կենեմ։ Մեշոկից բերանը պիտի կապե։ Կուզեի ասոր քեզի հանդիպեի։ Բայց չէ, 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 Սամուել ջան, չէ, չէ։ Բայց գաղաչեմ, ես արջեմ դիմանա, վայրկյան մը առաջ կուզեմ թշնիկները, թշիկները ասեմ բռնեմ, փակեմ, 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 փակեմ։ Բալա ջան, գեղացին են վախտն էր գեղացի։ Հա, որ ապրուստը ծերի էր, կյանքն էլ ուրախ, չէ՞։ Հա, հանդեր էշ երկիր էր։ Եթե դուք մտնեք իմ յութուբյան ալիք, գրանցվեք, ապա դուք կարող եք դիտել Չարաբաստիկ ճամպրուկը կամ Տաքսի, տաքսի, տրագիկոմեդիան, որը նվիրված է 88 թվականի աղետալի երկրաշարժի անմեղ զոհերին։ Սիրելի բարեկամներ, ես կուզեմ, որ այս ամենը, ինչ որ պետք է նկարահանվի, լինի ձեր շնորհիվ, ձեր օգնությամբ։ Ինչ անենք։ Արա կտա գլուխը։